Եվս մի քանի ժամ Երևանը կկանգնի համաճարակի բռնկման վտանգի առաջ։ Պատճառը Երևանում աղբի մաքրման ծառայություն իրականացնող Սանիտեկ ընկերությունն է, որի անգործությունից բնակիչները դժգոհում են։ Մինչև ամեն օր ահազանգ չի լինում, մինչև 5 անգամ չեն զանգահարում, չի լինում, դա հարցը լուծում չի ստանում։ Ո՞ւմ եք զանգահարում, Սանիտեկ ընկերություն թե թաղապետարան։ Սանիտեկ ընկերությունը դարելա ոչինչ։ Դա գոյություն չունեցող, ես չգիտեմ, չեն վերցնում կամ վերցնում են, չեն պատասխանում կամ պատասխանում են, արդյունք չկա։ Ստիված քաղաքապետարանի 105, այդ թեժ գծին տալիս ենք համապատասխան արտահայտություններ, եւ մենք ինքնեզ վիրավորված ենք զգում, որ այդքան ամեն ինչի համար զանգահարենք, ասենք, եւ ոչ միայն սա։ Տեսեք ջրերի ինչ վիճակա, թաղը ինչ վիճակա, ջուր չկա։ Դուք հասկանում եք, մենք շատ ցաներ իրավիճակի մեջ են գտնվում։ Ո՞վ է դրա պատասխան տալու։ Ո՞վ պետք է ասի, այսինքն մենք բանու գործ ունենք, ես անառողջ մարդ, անընդհատ պետք է զանգեմ, ասեմ, որտեղ ես լիազորն եմ այստեղի։ Ստիված ու ինչ ասում, ասում են գնացեք Զորիկ Զազյանին ասեք։ Նույն սարսափելի վիճակը Նալբանդյան փողոցում էր, իմ բարեկամուհին զանգեց, ասեց, փողոցից գարշահոտ է գալիս, ասի զանգեք 105, զանգեց, ասում է, հոպար տարան։ Ասեցի տարի, մի ես գիտեք ինչ, քան կարելի է զանգահարել, ով է դրա պատասխանը տալու, ով է մեզ ընդհարաջ, ով է մեզ մեր այս ներվային հոգեկան ապրումների հարցը լուծում տալու, ոչ մեկը։ Ահա որ այն ինքնաբեր։ Բոլոր տեղերում ունի վիճակ։ Զանգել են քաղաքապետարան, բայց ոչ մի պատասխան դեռ չի եղել։ Մեր երկիրը խոզանոց է դառը։ Ոչ մի անգամ էլ չէ պատասխանել։ Հələ մի անգամ էլ չէ։ Ո զանգել ես տալի չեն գալի, ինձ էլ չեն գալիս։ Մինական ըստե հացերը տեսնեն ինչքան հացկա հացերավկին տանեն։ Դե մարդկասիրություն լավ բան է, բայց որտեղի չունեն ոչինչ։ Պարզվում է, որ ամռան այս շոկ օրերին ընկերությունը աղբի հավաքման ծառայություն գրեթե չի իրականացնում։ Իսկ եթե իրականացնում է, ապա ահա որ մեծ ընդհատումներով։ Մինչդեռ ամռան ամիսներին, ինչպես հայտնի է, քաղաքում աղբի քանակը սովորաբար ավելանում է։ Ի դեպ, Արմլուր լրատվականը Երևանի փողոցներում շրջելիս նկատեց միայն 2 աղբաման, որոնք դատարկ էին։ Սյունե Համբարձումյան, Հովսեփ Հովսեփյան, Էդգար Բաղդասարյան, Արմլուր լրատվական։